անչափ ուրախ եմ եւ հպարտ, որ մենք այս օրերին նշում ենք մեր փառապանց, փառահեղ Արցախի հերոստատեսության 30-ամյակը։ Ուղի, որ անցել են թե դժվարություններով, հաղթահարելով դժվարությունները, այսօր ես կարող եմ հպարտությամբ նշել այն հանգամանքը, որ մենք ունենք շատ սոլիդ բարձր մակարդակի հերոստատեսություն, իդեմս Արցախի հերոստատեսության բազմապիսի բովանդակալից հաղորդաշարերով, եւ ես ուղղակի հպարտ եմ, որ ինքս էլ մասնակից եմ այդ զորեղ խմբի, որոնք նպաստում են աճին, առօրյային, ապագային Արցախի հերոստատեսության, վարելով դասական ալիքը։ Այստեղից ես ավելի խորքից եմ շփվում կոլեկտիվի հետ եւ տեսնում ինչ քրտնաջան աշխատանք են նրանք վարում։ Ամեն մի մուտք գործելիս հերոստատեսություն պատին փակցված ստենդ կա, ես խոնարհաբար այսպես խաչակնկվում եմ եւ ասում եմ փառք ձեզ, նրանց ովքեր իմացյալ մահով ընկան, հանուն այս օրերի, որ մենք այսօր պետք է տոնենք, այսպես մեծ ոգեշնչությամբ, մեծ ոգեորությամբ 30-ամյակը։ Բազմապիսի հաղորդաշարերը հագեցված են մեծ ինտելեկտուալ պահերով, եւ ամենակարևորը, Արցախի հերոստատեսությունը այսպես չի գայթակղված այս համաշխարհային շարժումներով հերոստատեսությունը, ի նկատի ունեմ թեկուզ եւ հայաստանյան, իենք շատ բարձր են պահում արցախյան մենտալիտետը, դա շատ կարևորագույն պահ է։ Ես ուղղակի պետք է խոնարհվեմ ղեկավարության առջև, գիտեք իմ բնավորությունը, սա ոչ թե ինչ որ հաճախոսություն է, այլ իրոք իմ սրտի խոսքն եմ ասում։ Այո, որ այդպիսի ուղղվածությամբ, այդպիսի երանդով, նվիրվածությամբ բոլորս լցված ենք մի գործի, այն է նորանոր հաջողությունների հասցնենք մեր սիրելի հերոստատեսությունը։